22, 4, 3։ Ժողովուրդ ջան, ես ամբողջ ֆրոնտով աշխատում եմ, մոռացել եմ իմ քրոջս պատրաստած։ Դե ուրեմն հիմա նայեք ինչ արեցինք։ Այս ձողիկները տեսաք, չէ, որ սարքեցինք։ Ուրեմն առաջին շերտի վրա դնում ենք 6, երկրորդը 5։ Մամա, Սուզան ջան, կներես, ասա որ տակը կրեմը Հա, անպայման տակը պետքա կրեմը քսենք, հետո 4, հետո 3, հետո 2, հետո 1։ Հիմա արդեն երկուսին եմ հասել։ Հիմա սա էլ մեր կրեմն է։ Իսկ դուք ինչ եք անում, տիկնայք։ 6, 5, 4, 3, 2, 1։ Ավելի հեշտ որակով հանգիստ։ Հետո Նոնա ջան, Հետո դելֆինն էր գրել, ասում է երեխուն ատամնաբուժարանի մոտ եմ գնացել, ասեցի մենք կգանք, ասեց դու արխային հանգիստ արի տուն։ Ինքը ինձ իր պոստայի համար դա տվել է։ Հա, հա, տեսել այ։ Ասեցի մի օր ես կբերեմ քեզ։ Ուրեմն այսպես, վերջը ավարտեցի ես երկուսով, մեկը շատ կլներ բարձր։ Հա, երկուսով որտեղ այս 40 խմորի որակը շատ-շատ լավն է։ Ինքը շատ բարձրացավ, դրա համար ես էլ վերջին Սա ես իմ տեկորս մոտից եմ գնում։ Նրանք ովքեր Ֆրանսիայում են եւ ունեն պրոմոկաշ, մնացածը պրոմոկաշ կամ կրեմը, մետրո, մետրոյում կա, չէ՞ էլի։ Հա, Մետրո պրոմոկաշ, այս կարագովը կգնեք, մաման ճիշտ է ասում։ Ոնց ես մեռրեմ արևից, ուրախ ես, երեխեք, մաման այնքան ուրախ է, հարբել է։ Հարբել, եթե կարող եմ ասել հարբել։ Սեդուլը զանգեց, ասեց, 3 անգամ հետս խոսացել էր, մոռացել էր ծնունդը շնորհավորել։ Ժամը 10-ին իր մեծ աղջիկն է, համբուրում է։ Համբուրում։ Իսկ ես փոքրիկն եմ, ամենափոքրիկը եւ ամենաբարձրահասակը։ Նայեք, երեխեք ջան, Սուսանը հիմա այս ամբողջը փշրում է, բայց Սուսան ջան, մի քիչ կարմր էր ավելի լավ։ Բայց էսի կարմիր լիներ ավելի լավ էր։ Բայց էս ինչ լավ իդեա է, այն մեկը որ անում ես, չէ՞։ Գիտես ոնց ես անում։ Էլի ճխլտում։ No, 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 no։ Ես էս սեղանը փայ դնեմ։ Հա։ Դնում ես այս տորտի վրա, հենց Էս դնում ես, կտրում ես, կտրում ես։ Հետո սեն շուր ես տալիս արդեն։ Էսի մեկ երկու մասի կբաժանում։ Որտես մասերը բաժանում ես, լսում ես ինչ։ Հա, հա, Էսի ասեց տորտն, հա, հա, սես, չէ՞։ Տեսի դեն ես անում իրան, տախտակը, ինչ չափսի քեզ ուզում ես կտրում ես։ Այ սենց։ Ինքը հետ շուր է տալիս տախտակի վրա։ Հա, դա վի։ Լողացել է, լողացավ։ Բայց ինքը տեսա ինչ տեխնիկա, այսենց սրանով այսենց խփում էր այսենց։ Իսկ ես այսենց վերցնում եմ ծեփում։ Վրցինով պիտի Հեչ է մարդս մասը։ Բայց մի բան ասեմ, Սուսան, Սուսան, ես ավելի լավ եմ սվաղում։ Դե գնա գործի տեղ։ Այ ամուսինն ունեմ սվաղիչ։ Նոր ինքը եկավ ինձ ասում է դու սվաղ եմ, եթե իմ մասնագիտությունը, ասի գնա գործի։ Վայ, հա։ Ահա, դա ավելի չի արել։ Գիտես, սա տեսակն ունի, Անահիտ ջան։ Այո։ Կյանքը առանց դրան էլ հետաքրքիր չի, քեզ ասեմ։ Իհարկե, իհարկե։ Գիտես, շրջապատի մեջ գողեր լինեն, ավազակ լինեն, խաբեբա լինեն, որ դու քո մեջ զգաստանաս, զգաս, պաշտպանվես։ Եթե բոլորը լավ են, Եթե Ռուզան ջան, եթե բոլորը վատն ու լավ, որ տարբերությունը զգաս։ Ապրես։ Եթե բոլորը շատ լավ Հիմա լինեն, լավ կլինի։ Անահիտ, ես որ ասենք, թե մենք խոսում ենք, բան, այդ խոսքս վերաբերվում է իր այդ YouTube-ին, որ հանկարծ նեղվում է, բան, ալա էր ասեմ, ամեն թռչուն իր երամն ունի։ Մեր նմանները երևի աշխարհում 20%-ն է։ Ճիշտ ասում ես, շատ շուտ եմ նեղվում։ Ես գլուխ չեմ կողում։ Օրինակ, տես, բաներ կա, որ ես այս տարիքից որ խոսում եմ, հանկարծ որ մեկը անտեսի չլսի ինձի, ես շատ խիստ վիրավորվում եմ։ Ես սիրում եմ նրան, ով լսելու ընդունակություն ունի։ Դրանից հետաքրքիր, դրանից քաղցր։ Դա կուլտուրա է, էլի, մամ ջան։ Դրանից լավ վերաբերմունք, ինչ հյուր չկա աշխարհում։ Մամա, ասա որ Անահիտը հաճախակի է հիասթափվում։ Ասեցի, Անահիտ ջան, Հաճախակի եմ ջղային անում։ Չի ասեմ, Անահիտ ջան, իրավունք չունես։ Իրավունք չունես նեղվելու։ Դուք լավ խոսում եք, ես լավ կլուբնիկ եմ ուտում։ Բայց ոչ մի համ չկա, գիտես, Սուզան, չանես մյուս անգամ։ Հեսա ես կհավատամ։ Buongiorno, buongiorno։ Բանջարեղենի եմ նմանացնում։ Վարունգի։ Չէ, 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 վարունգի եւ շլորի խառնուրդ։ Դեպի իսպանական, բայց ֆրանսիական։ Մամա, երեկ չառաջորը ֆրանսիական էի արել, գաղիգետ։ Ֆրանսիականը լավ։ Ֆրանսիականը ջերմուց։ Նոնա, ֆրանսիացիների ժեստը։ Չէ, մամ, սորտեր կա։ Հապ տվեցի։ Դուք ոնց եք նստում, բալա ջան։ Մամ ջան, ասեմ ոնց ենք նստում, երբ որ քո բոյդ 1.68 է, մենք 1.70-ից բարձր ենք, մամ։ Հետո Նոնա հեռախոսը նստատեղս երևի։ Ռուզան, Լիաննան ա ուղարկել մեսաժ։ Լիաննան ա ուղարկել մեսաժ։ Ուրախ եք, երեխեք ջան, որ ես ձեր քույրիկն եմ։ Ռուզան, դու ինձ հիշում ես, Ռուզան, դու ինձ հիշում ես պուճու ժամանակ։ Հիմա դա դու բերել եմ։ Լուրջ ես ասում։ 6 տարեկան էի։ Ռուզան, թմբլիկ եմ եղել։ Գլուխի քաչալ, մաս չկար գլխի բացարձակ։ Տեսա այսօր նկարների մեջ։ Մաս չկար գլխի։ Բա, Սուսանն էլ ա հիշում։ Մաման քեզ քնացնում, ասում է, ձև չտաք։ Ուրեմն ես հիշում եմ, բալկոն եղավ, Զարիկն էր եկել։ Մամայի հետ նստած բալկոնում, ես էլ եմ մտել, այդտեղ խաղում ենք, էլի, դե 6 տարեկան եմ, Սուսանը ինձանից մի տարի ու 8 ամիս։ 4 տարեկան ա։ 4 տարեկան ա, ինքը ինձանից 4 6.5 է, ինքն էլ 4 4 ա։ Մեկ էս մաման գլուխը թեքեց, ուրեմն ասես քեզ բարուրով վերցրել ա, չէ, այն բարուրի տակը ասես ծալում ենք, չէ, որ հայրենի հետ, էդի տես քանդվել ա, այսպես բռնել ա, իրա բռնել ա, դա էս էլ բռնել ա։ Վայ, մամա, ջղայնացավ, ասես մյուս անգամ չբերես։ Բայց ինչ էր բերել։ Երեխես զարթնել ա։ Ահա, սիրելիներս, երջանկություն։ Մերոնք բոլորը խոսում են, զրույց են տալիս, մաման այնտեղ, սպասում ենք մնացածին։ Մնացել են 7 հոգի, հələ պիտի գան էլի։ Եկան, մյուսներն էլ եկան։ Տեսեք ով ա եկել, տղես ա եկել, սիրուն ես դու, ուտեմ քեզ, ուտեմ քեզ, կյանքս։ Էս էլ է սիրուն տղայի պապան, Դավիթ Սրբուհի ջան, բոլորին ասում է Սրբուհին ա գալու հեսա։ Հոգնեցիք, չէ՞։ Սրբուհին, երեխեք ջան, ամեն օր իմ վլոգները նայում ա։ Ամեն օր։ Բայց Սրբուհի, անունը Սրբուհի չի։ Մե Սյուզանս ինչ մեղքս ա։ Մեռեմ կյանքից, նվերներս եմ ստանում։ Բայց Տատի, էսի պիտի սենց տաշի, Իմ հարսանիքն ա։ Բայց ինչ իմացավ, որ ուրախ եմ ձեր համար։ Ես գաթա, այս աղջիկն ա ուղարկել, գիտես։ Քրիստինան ա ուղարկել։ Քրիստինան ա ուղարկել իմ համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Վայ, իմը Սրբուհի ջան, շատ, շատ մերսի։ Եկողներից էլ, չեկողներից էլ, բոլորից էլ։ Անչափ շնորհակալ եմ։ Մեռնեմ կյանքիդ, ապրես։ Երևի իմ կյանքի ամենագեղեցիկ օրն ա այսօր։ 90, Հպարտ եմ ես, որ կամ այսպես վայելում եմ ձեր սերն եմ վայելում, ձեր հարգանքը, հարուստ ունեմ Աստծո անկեղծ ձևով։ Բա իհարկե մենք այդպես ենք ոնց ասեմ, ամենամեծ սիրով ու ամենամեծ սրտով եկա։ Պատկերացրա, որ ես այնքան եմ ուրախացել, որ մեկը բլոկել եմ։ Բա ինչ կլինի։ Ուրախությունից։ Որ իմ 70-ին Անահիտը վրազ վրազ նվերներն ա բացում, օ։ Իմ սիրած բանն ա։ Այս էդու վերջապես եկավ։ Չի հերիքում։ Անապես սպասում էի։ Բաները չի հերիքում։ Զգացվում են այնքան շատ ա, այնքան բաներ չի, даже մտածելու ժամանակ չունես, որ ստենց, որտեղ ես վերջացել։ Հիմա շատ ուրախ եմ բոլորի համար։ Ես Վաղը տեսиш քեֆ ենք անում։ Լավ քեֆ անենք վաղը։ Ես պիտի ուրախացնեմ ձեզ դեռ երկար, երկար տարիներ, ու պիտի ցանկանամ, որ այդ պետք է այնքան լցված եք դուք սիրով։ Դու մեր ողնաշարն ես։ Իրավունք չունես բացվի մեզ։ Շնորհակալ եմ անչափ։ Եվ մնացածը ժողովուրդյան եկան, հասան բարով խերով։ Այս պուճուրներն են մեր Ռուզաննայի թոռնիկներն են, Լևոնն ու Գրիգորը։ Մի հատ բարև եք, ժողովուրդ։ Ռուզանի աղջիկը, եղբայրս, խոսում են բոլորը, զրույց են տալիս։ Ծաղիկներս, վաղը մեզ այնքան շատ գործ ա սպասում, Սրբուհի։ Բարի լույս, երեխեք ջան։ Մեր եռուզեռը սկսեց, սիրելիներս։ Ինչպես միշտ Սուսաննա խոհանոց։ Ինչպես միշտ Սուսաննա Ֆիդելո պոստը։ մենք մի հատ, ես սուրճ խմեցի, բայց սենց են, որ սենց էլի են, որ խմում են, հա, չուզելով, մեռեմ սրտի թելերին, մեր Լևոնն ա, մեռեմ դրա կյանքին, մեր Սեդուլի մեծ տղեն ա, էս էլ եկավ պուճուր տղեն, հեքիաթ։ Դուք գիտեք, երեխեք ջան, իմ ընդհանրապես Ֆրանսիայում բոլոր ապրող երեխաները, թեկուզ ծնողները երկուսն էլ ֆրանսիացի են, հաճախակի լինում ա, որ իրանք հայերեն չեն խոսում։ Բայց Գրիգորը հենց ուզում ա մի բառ ֆրանսերեն խոսա, Լևոնի։ Ինքը, ես իրան ֆրանսերեն մեկ-մեկ ռիթմով հարց եմ տալի, ինքը ինձ հայերեն ա։ Հա, մեռնեմ արևիդ։ Ինքն էլ է։ Վախ, այդ հեռախոսը ով ա տվել քեզ։ Ինչ ա ֆիրմեն։ Ինչ։ Սուսան, Samsung ունի, Սուսան, վրեդ խաբար չկա, Սուսան։ Բայց 500։ Non, 500. Կմեռնեմ ես արա քո համար։ Ինչա, ինչա, ինչա։ S20, աղջիկ, S20 ա էլի, այդ ստնոշեն, S20 ա, մեռնեմ սիրուն դեմքիդ։ Երեխեք ջան, սա տատիկը շատ ուրախ ա։ Բարի լույս, կուկլա Մարուս, բարի լույս, կուկլա Մարուսներ, ձեր Անահիտը արթնացել է։ Գիտեմ, էսի սրտի համար շատ Ամեն ինչի համար։ Այս երկու սիրուն կանայք, խորտիկներ համեղ, այդ հայկական կոֆե է սարքել։ Մեր հինգերորդ քույրն ա, մեր հինգ Իմ աղջիկն ա։ Ոչ։ Իմ աղջիկն Մամ ջան, մեր քույրն ա, մեծ քույրը։ Հինգերորդ, նո, ես կարող եմ ասել առաջինը։ Տնաշեն, մատով, կնոպկա, ասեն, այտենց, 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 չէ, սրա վրա, սրա վրա խփի, ասես կնոպ, այտենց, խփի սրա վրա։ Խաբում աղջի, դե, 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 աֆերիստ։ Գիտեմ, ես գիտեմ։ Գնա, հա, դե։ Հիմա հայկական կոֆե եք խմում, սիրելիներս։ Ես այդ հայ Սրբուհի ջան, շատ ես նիհարել, ոնց ես արել, որ օրինակ, ես որ նիհարում եմ, Սրբուհի ջան, սկզբից սկսում է ականջներիցս։ Ամեն փոքրիկ վայրկյան ուզում եմ ձեզ, ինչ ասեմ, ձեր համար նկարել, որպեսզի դուք էլ մասնակցեք։ Ներող եղեք այս թափթփվածության։ Կովաժան։ Դու գիտես, Լևոն, Սերժն էս լավ ֆրանսերեն ա խոսում, ռուսերեն։ Ռուսերեն, ռուսերեն, չէ, ֆրանսերեն։ Լսա, ասի Լևոն, Սերժն էս լավ ֆրանսերեն ա խոսում, դա ասե ռուսերեն։ Serge, il sait pas que tu parles russe. Si, si. Non, eh, lui, Լևոն։ Ինչ լավ է, Սուսան, աչքներս լուս վերխն ա փոխե։ Վերխը չի փոխե, գույներն բաներ։ Ինչ անեմ, տյորկեմ։ Հա, մի հատ ինձ էս ես տանեմ։ Հա, բեր։ Ինքը պիտի միացնի։ Արի, Սեդ։ Ուրեմն, բանը, այդ Երեխեք էլ մի հատ կրուասաններն ա, ինչ լավն ա, մեր բուլանժերի կրուասաններն ա։ Հա, Սեդ ջան, հացերը դիր այնտեղ վեր բանում։ Սերիայում Tu vas où? Tu vas où? Սուսաննան սարքում ա ցածիկի։ Սուսան ջան, մի հատ մարդկան Ուրեմն, ինչ ա մեզ անհրաժեշտ։ Քերիչով անցկացրել ենք արդեն, շատ մանր պետք չի, ինչքան խոշոր լինի, նայած ըստ մարդկանց ցանկության։ Կա որ չի սիրում, որ ատամի տակ ընկնի շատ, կա որ սիրում ա, որ վարունգի համը զգա։ Ուրեմն անպայման պետք է քամենք, տեսեք, արդեն ու անպայման աղ չլցնեք Բարձրացա, Սուսան։ ու այս վարունգի սոկն էլ կխմեք, որպես դետոքս։ Իա, կտաս մի հատ խմեմ, դետոքս լինեմ։ Հələ տեսնեմ, մի քիչ էլ ինձ սպասի, սպասի, սպասի։ Հələ մեռնեմ կյանքից, ես հետ չմնամ։ Հիմա քեզ էլ կտամ կխմես։ Դու ուզում ես, Էլիզա, վարունգ։ C'est super bon ça։ Բայց տենց համով չի լինի կոֆեի բաժակի մեջ։ Հա, դե լավ, ինձ էլ սպասի փորձեմ հələ։ Սպասի բաժակ։ Կարող է չսիրես։ Ինչքան կարաք ջուրը հանեք, որպեսզի հետագայում սալատը սա պատրաստելուց չբարձրանա ջուրը մակերես։ Ուրեմն քամած մածուն, էդ էլ գիտեք։ Քամած մածունները, եթե Ֆրանսիայում ապրողները քամած մածուն չեն գտնում կամ դնում են ժամերով քամում են, ձեզ խորհուրդ կտամ այս հունական գրեկ մածունը 10%-անոց յուղայնությամբ 1 կիլոգրամ քաշով վաճառվում է Grand Frais-ում։ Էլի կա գրեկ մածուն Lidl-ում, բայց ինքը մի քիչ ջրիկ է։ Նույնը չի, չէ։ Վերցնում ենք անպայման Հա ջան։ Սերժի կուրտկան տաս պապային։ Սերժին կուրտկան հեսա տամ։ Սերժ ջան, էսի պահի մի հատ։ Եվ սխտոր։ Այսքան բան ընդամենը։ Ուրեմն այս կիտրոնի սոկը, հյութը պետքա լցնենք մածունի վրա։ Հիմա մածունը առանձին կպատրաստենք։ Մածուն, կիտրոն, սա Եվ մի քիչ էլ զեյթունի ձեթ, եթե չեք սիրում, օգտագործեք խաղողի ձեթ, արև ինչ ձեթ ուզում եք։ Մի քիչ էլ զեյթունի ձեթ, աղ, պղպեղ ու վերջ։ Ու այդ ամեն ինչը խառնում ենք։ Իսկ սխտոր։ Հա, եւ սամիթ, ամենակարևոր կանաչին սամիթն է, ասեցի, ու սխտոր։ Hein? J'ai plus que le. J'ai plus que ça à acheter. Hein. Non mais ça m'a plu parce que. Ça m'a plu parce que. T'as pas besoin de briquet, rien. Et on t'a embauché. Oui. Այդ ջարդը Գրիգոր։ Խաղեր դուր, պապ։ Hop, avec un peu de bois. Ça fait l'affaire. C'est joli, hein, la couleur, non? Trop beau. C'est toi qui as choisi? Oui. C'est trop beau. J'ai acheté un centre. J'ai pas. Նայեք, տեսեք Սուսանն ինչ ա սարքել, երեխեք ջան։ Բանով, essuie-tout-ով։ Non mais Franchement. Մամա, գիտես որ ես ակնոց ունեմ։ Հա, ինչա բալես։ Ակնոց գիտես որ ունեմ։ Չէ, բա ուր են ակնոցներդ։ Ջարդել եմ։ Վայ, մեռնեմ կյանքիդ, ինչ ես ջարդել։ Ինչ ես ջարդել։ Հանկարծակի ա եղել։ Շատ լավն ա կուրտկեդ։ Գիտես չի ումն ա։ Իմը, իմ կուրտկեն։ Դավիթ, տեսել ես Դավիթի կուրտկեն։ Լոլի բարձր։ Ոխ, էս ինչ տաք ա, մայիս, ես էլ ասեմ, ինչ եք եկե կանգնել կողքը, տաք։ Bien sûr. Մեռնեմ կյանքիդ, ինչ յուվելիրնի ա դնում։ Այդ մատդ ինչ արիր, մայ։ Էշաղ դա մտել, ոնց Ոնց եմ սիզզվում, բեր հանեմ ասեղով։ Հանեց արդեն։ Հանգարց ասել, հա։ Pire après։ Հանել եմ, հաղթել եմ։ Oui, mais 3, 4, 6։ Ոյ, Ռեժիս, dans les yeux։ Կողքում այդում է մինչև ոսկոր ասենք, չէ՞։ Ասում եմ։ Մատը լսում ռովից վերնում է։ Դե էլի բերեմ փեդի։ Ադոմերը ցռոտվի։ Քեր։ Այն մարդու պես, Սելուարը։ այն մարդու պես, Հա։ Oui. Կոշնի էլ գոմն ես քաշել։ Այն մարդու պես, այո։ Ռոնկերայում էինք։ Հա, ռոնկերա։ Դու էլ ես խորոված անում, մեռնեմ կյանքիդ։ Դե լև ասում ակնոցները ջարդել եմ։ Ոչ, Գրիգոր։ Ում ես քաշե ջարդող։ Պապային թե մամային։ Ես էլ նստա չի ջարդել։ Մամային ա։ Մորաքրոջը, տատի քրոջը, մամայի քրոջը, չէ, մամայի քրոջը, մամայի մորաքրոջը։ Տեսեք երեխեք, Սեդուլը վերջում արդեն իդեան տվեց։ Մի-երկու րոպե նստեմ։ Ադե ջահելներն ինչքան հաց ու պանիր պիտի ուտեն, Սեդուլ ջան, որ հասնեն քեզ, մեռնեմ արևիդ։ Տեսեք, էլի եկան վերջում, վերջավորությունը տվեցին մեծերը։ Սուսաննան, Սրբուհին և Սեդուլը։ Վայ երեխեք, իրեքիդ անունը Ս-ով ա սկսում։ Երեք Ս-երը։ Երեխեք, բայց լավ ենք, չէ՞, նստել, ոչ սեղան ենք բերել, ոչ սեղան եմ մաքրել։ Երեխեք, հլը նայեք ծաղիկների գեղեցկությունը։ Սեդուլ, գիտես ինչ է, ավելի լավ չի բանը Փուչիկները գիտեք ոնց կարելի է։ Կպցնեք իրար։ Թելերով ասեն, հա։ Հա, տենց էի ուզում անես։ Կամար սա։ Այ ապրես։ Հեն ա թելը, հեսա։ Դու գնա նստի արա, վախ։ Անես, թե ավելի բարակով։ Սրբուի ֆոնը տնենց գեղեցիկ, հա։ Եթե ուզենաս թել։ Ռոզալիա пришла! Դուրսներ, ես ամեն էտապը նկարում եմ։ Հիմա արդեն բանը, այդ բադրջաններն արեցին։ Սիրելիներս, մի ֆրոնտից անցնում եմ այն մյուս ֆրոնտը, այն մյուս ֆրոնտից անցնում եմ այն մյուս ֆրոնտը։ Գնամ մի հատ կանգնեմ կրակի մոտ, որովհետև ստեղ ցուրտ է։ Հա, լավ անցնում ամեն ինչ։ Լավ անցնում, մեռնեմ արևից։ Դու աշխատում ես նենց լավ։ Ձեռներդ վառելու ես։ Սա գործը դու ես անում, սենց չի լինի։ Այս տղեկ այդ էս տվես բիբարին, լավ։ Ոչինչ, հայտի բիբարը այլ է, հա։ Ույ, շուտ եմ, մի հատ արի պոչեմ էլի։ Օխ, կարոտում եմ, արա քեզ։ Էդ էլ է տեղ զգուշ պլաստմասը չվառում, մեռնեմ արևից։ Ու։ Կարող է դու դնես։ Ջոգիր, ջոգիր, դաժե էդի ա բան անում արդեն դիրիժի անում։ Մի արա, հերիք անես։ Արդեն լիքը համ կա մեջը։ Ինչի համա բալես։ Խոտը լստում ասում է, ասեզոնի եմ անում։ Օ, ինքն է խոտը լցնում։ Մեռնեմ արևից, խոտը ինչ ես լցնում։ Որ համ տա։ Համ ես տալիս, հա, շատ ճիշտ է, երեխեն ինչքան խելացի այ մարդ է։ Բալը տես պետրուշկա բան կա, Գրիգոր։ Մի քիչ պետրուշկա, ռեհան բան։ Ավելի անե։ Լավ, նայ մա դեմքին որ պետ լավ է պետրուշկա։ Պետք է պետրուշկա։ Գրիգոր, Սերժը ուր է։ Գիտես չէ ինչ է անում, փեդա ջարդում են կողմը։ Ինքը իրա քեռու կողմից չի գա։ Կարող է պիվա բան խմեք, թե հələ շուտ է։ Վայ, Գրիգոր, Լևոն ջան, արի պիվա տար ժողովրդին։ Ouais, genre garden party, là, tu vois. Voilà, ça, en fait. Vraiment avec un gâteau comme ça. Mais tu vois, ouais, voilà, c'est Ouais, et toi, t'as fait quoi? Հա, թելը։ En fait, moi, j'ai des parents qui ont acheté un mobil-home à la mer. Où ça? À Saint-Pierre-la-Mer. C'est pas loin de Narbonne. Ok. Et en fait, là-bas, il y a un truc, il y a un resto. Ça s'appelle le Mon Œil Plage. Et c'est sur la plage, en fait, le resto. Et eux, ils font des brunchs et tout pour les mariages et tout comme ça. Magnifique! Tu vois, tu peux même, si moi, je Tu me peux dis, privatiser, en oui, tu fait. peux privatiser. Moi, je me suis dit, genre, tu vois, faire une petite fête avec que la famille, tu vois, oui, type truc, petite fête de fiançailles, Ouais, machin, petit genre, comité, vite quoi. fait, un petit truc comme ça sur la plage, tu vois. Comme ça, je me dis, j'aurais quand même mon truc de la plage. Ouais. Et après j'ai vu un truc. Attends, il faut que j'ai vu, c'était un château. Pas trop trop loin de chez nous en plus. Et j'ai vu que j'avais ma collègue, elle m'a dit qu'en fait son mari travaille là-bas. Mais Il travaille dans le château parce que je lui dis, parce qu'elle a vu qu'elle avait liké le truc. Parce que j'imagine que tout l'été, là-bas. Vous savez quoi, qu'est-ce que j'ai envie de faire? Eh, il y a une boutique. Reste. Là, là. T'as envie de faire quoi? C'est quoi cette table pour pousser le La petite? Le tapis. Tu veux. Ah bah non, ça passe comme ça, en fait. Où tu mets ça? Attends, laissez, laissez. C'est bon? Laissez, oui, c'est bon. Après, on va voir. Maintenant, il faut compter 22, oui. Հակի, Լև ջան։ Հետո որ պետք կլի, կկանչեմ, այն մյուսն է կբերենք։ Mais là, il y a trois personnes qui Non, vont faire. non, ça s'ouvre. Ah, c'est bizarre. Non, c'est qu'il faut forcer, ça fait tellement. Mais attendez, là, Anna. Մայիս, կարիքը ենք զգում, արի։ Իմինն է քո կարիքը։ Հա, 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 որովհետև դու հայող չես։ Հա, խնդիր ունենք, ասես բացում ենք, մի ձևով բացում ենք։ Վլոգի ա եղել, երևի ամբողջ վրա մնացել, ասում հուսով եմ, որ չեք կա։ Էսի մենակ դու կարաս Սպասյան տման անես, չենք կարող բացենք։ Շատ լուրջ խնդիր է։ Ո՞ւր, մայիս, լուրջ բան եմ ասում։ Ոնց է բացում ես, այսպես քաշվում է։ Քաշվում է, բացվում է, բայց Կարգի ջոթիկները ջոթիկները բաց է, բայց չենք կարող։ Աղա լավ չենք բացում։ Ուսս ցավում է։ Ասի հասկանում ես, հա։ Տակից որտեղ ես ինքը Էս երկու կողմերն է, մայ, այ այստեղ ու ստեղ։ Էսի բաց է։ Էդ էլ ա բաց։ Կարող է դանակ բերեմ սենց խփելի մեջը։ Էն ա։ Спасибо. Լավ, toi que tu peux faire. Մերսի, թող բաց մնա դուռը, մանջա։ Նանջա, նանջա, ծերից բռնի կամ ես բռնի։ Ամբողջ արարողությանը ձեզ նկարում ենք Նանան որպես պուճուր-մուճուր մտնում տակը, Կարլան են կողմից սփռոցն են դնում։ Սա նայեք, տեսեք, երեխեք, համարյա ավարտված է, Սեդուլը եկավ, վերջում իր ճաշակը դրեց։ Այ այս պատը դրել ենք, որպեսզի մայրիկի հետ բոլորս նկարենք, մենք, թոռնիկներն առանձին, ծոռներն առանձին։ Հրաշք է, հրաշք։ Հիմա գնանք տեսնենք ինչ են անում աղջիկները, կանայք։ Ահա, Ռուզաննան և Սրբուհին, մեր մեծ քույրիկները, իրար հետ աշխատում են, ախշատում, ախշատում։ Իսկ ես ինձ սպասում այն հետևի Արմագեդոնը դասավորել և ավարտել։ Այնտեղ ժողովուրդ ջան, Գրիգորը անընդհատ խոտ ա լցնում խորովածի, ասում, Ռուզան անընդհատ խոտ ա լցնում։ Ասում, ինչ ես լցնում, ասում ա, je mets un peu d'épices։ Իրան, մարդիկ գիտեն, որ մենք խնամիներ ենք։ Իհարկե, ոչ։ Բայց այդ բառը առաջին անգամ եմ օգտագործում, որ Քույր, քույր, ոնց որ քույրիկ քույրիկ, մեծ քույրիկն ա մեր ինքը։ Ընկերուհի չէ։ Вот какие вы красотки, чё это такое? Սուսան ջան, մնացինք մենք գնանք հագնվենք, փոխվենք։ Քանի որ երիտասարդները խորովածը երաժշտության տակ էին անում, ես այն հանեցի ձայնը, քանի որ սա հեղինակային իրավունքների խախտում է և YouTube-ը թույլ չի տալիս, և դրեցի երաժշտություն, որպեսզի դուք էլ տղաների հետ լինեք։ Դանի բունը որն է, անայ, երբ որ դու հեռախոսից նայելով ես քայլում։ Մենո! Պատի վրա բան Ադե։ Հեռախոսից մեջ նայելով քայլում ես։ Ինչ ցուրտ ա, երեխեք։ Մի հատ խնդրում եմ ուրախ ժպիտ դեմքեր ընդունեք։ Սերն ա շատ սիրում խորովածի սոխերը։ Չես վրստել, հա? Տոն քեզ էլի էդ գործը։ Ապեր դորեկո պպզելով ասի։ Ես երրորդ մասը չեմ։ Արի պպզել։ Չեք ուզում որոշեմ շիշ վրստել։ Ոխ, ես ինչ լավ տակ։ Ինչ ես անում, մեռնեմ կյանքի։ Դոն, չեմ վառվելու։ Համ կանչում եք, համ ասում եք գնա։ Եսի չեք ուզում բան։ Ինչ ես եղած, բալես։ Օկյուպե երեխես զբաղված ա շատ, Սեդուլ։ Սեդուլ, պիվա բերեք։ Պապային պիվա բեր, բալես։ Քանի հատ պիվա բերի, մի 4 հատ բեր, դուրսը ցուրտ ա, բեր դիր ստեղ, մեռնեմ կյանքիդ։ Բայց Դավիթ, ոնց որ պիլոտ լինես սամալյոտի։ Բանայքի կուրսեր եմ հարկել, բայց ինչ եք ուզում։ Երեխեք, դա Գրիգորն եկավ, ասեց, Լևոնը մի հատ կուրտկա կտաս, Սերժի կուրտկի տեղը էս էր ձեռից տակ տվեցին, հենց լավ հագել ա, լուրջ։ Շատ գնացինք, լավ կներեք։ Բրավո։ Ես նստած, բայց այն Là-bas, tu sais, il y a trop de les bouteilles là, il faut qu'on enlève pour que ça soit joli. D'accord. Բոլորը խորոված են անում, իսկ Սերժը փայտ է կտրատում։ Խառնել եմ հետը պոպոկով, էլի։ Արել եմ նույնը բիբարով խորոված և բադրջան խորոված։ Ահա և հայկական, հայ կանայք։ Ոտիկներ համեղ։ Տարարարարամ։ Այս ամեն էս սենց էս մանր, մանր, մանր աշխատանքները Սրբուհին է անում հանգիստ, նրբորեն, տոչնի Անահիտն ա։ Էսի տեսել ես, որ սենց վրեն քառակուսիներ են կտրտում, դնում են ջրի մեջ ծաղկում։ Երբ որ իմ մեծ քույրերն այստեղ են, ես դառնում եմ փոքրիկ Անահիտը։ Լավ ես անում, այդ Ռուզան ջան, որտեվ մսերի համար ա, Հետո ցավը տանեմ։ Քո լվացած։ Փաստորեն այդ աշխատասիր Աշխատասիր կին, այ։ Բանա վարդի պես, մեծ էլ ասում։ Պարտեզում վարդեր բացել, կսպասես օխակին, առանց սոխակ թարամավ կարոտ է պսակին։ Ջան, ջան։ Էքսպրոմտ, քեֆ ենք անում, քեֆ ենք անում, քեֆ ենք անում, քեֆ ենք անում միասին։ Bah, c'est dans la machine, mais c'est dans 30 minutes, je crois. Բայց ես մի հատ գնամ կուրտկա հագնեմ, որովհետև ես ներս ու դուրս եմ անում և կմրսեմ։ Դուք արդեն սկսել եք ուտել, ժողովուրդ։ Տեսնում ենք։ On goûte, on goûte. Համով ա մանչ։ Հեչ համով։ Վախ, երեխեք, հոտն էս ինչ լավն ա։ Հեչ համով չի։ Հակոբը որ խորոված անում չի ուտում вообще։ Խորոված անողը Voilà, այնտեղ acheter de la vodka là։ Չգիտեմ, դե նայեք, եթե դուք մի հատը հերիք ա, գինի կա, լիքը։ Մի շիշը հերիք ա։ Մի շիշը հերիք ա, լավ գինիներ ունեմ, կարմիր։ Կարմիր, սպիտակ, ռոզվի էլ ունեմ, ռոզե։ Ժողովուրդ ջան, ահա և սեղանը, տեսեք ինչ գեղեցիկ դասավորեցին աղջիկները, ասեցի, չէ, հիմնականում թեմատիկան լինելու էր պիոններ, վարդեր, որտեվ մաման շատ ա սիրում էս ծաղիկները։ Ահա, տեսեք, շատ, գիտեք, դեկորացիան արված ա շատ ռաֆինեն ոնց են ասում հայերեն, նրբորեն, շատ նրբաճաշակ ձևով, որովհետև ամեն դեպքում մայրիկի տարեդարձն է, 90-ամյակը։ Մայրիկը միշտ սիրում ա ծաղիկներ, նույնիսկ հագուստը պետք ա լինի գույներով։ Այո։ Որոշեցինք, որ ամեն ինչ անենք իր Վերնում եմ սիրուն քույրիկիս, շատ գեղեցիկ եք դուք այսօր։ Նույնիսկ մենք ենք ճաշակում։ Սուսաննա, իսկ դուք չեք գնում փոխվել։ Հեսա դուք տեսեք ամենաուժեղ թեմատիկան Սուսաննան էր իր հագուստով գույնային։ Վարդեր, վարդեր։ Աննա, դուք դեռ չեք փոխվել, սիրուն, հարսից ցույց չեմ տալիս, սպասում եմ, մազերն է ուղղակի շատ գեղեցիկ սարքած։ Ահա։ Նույն գույներն ա տորթը։ Հիմա կներեք, սիրելիներս, տեսեք ձեր Անահիտը չկան սպորտային հագուստով և միայն Սուսաննան և Անահիտը չեն փոխվել։ Բայց երեխեք, մի հատ դեղին սվիտերը ուղղակի քեզ ցնցողական ա։ Տատիկի սիրած գույնն ես հագել գարնանային։ Իմ սիրուն Սեդուն։ Հələ այնտեղով ա։ Տեսար, որ հագել էր շալվարս։ Ես եմ հագեցրել։ Բայց տեսար, որ բան էր հագել, անուն ինչա, շալվարս էր հագել, դուրս եկել է սպիտակ։ Չտեսար։ Երեխեք, բռնել էր ես իմ սպիտակ շալվարով դուրս էր եկել։ Движение, հոբելարն է գալիս։ Ահա, կամարը նկարի, կամարի տակ։ Նկարի, մի հատ կանգնի կամարի տակ, մեռնեմ արևից։ Սեդուր, մի հատ տատին մենակ նկարի։ Տատի հետ գնա, մամ։ Սեղ սպլե։ Ինչի՞։ Մայիս հələ մի հատ ազատի դահլիճը։ Տեղը տնտրի։ Մեր ընտանիքում միակ մարդը, որ կարողանում է բաստուրմա կտրի, դա իմ եղբայրն է, որովհետև ինքը ունի դանակներ և ինքն է սարքում իր դանակները, ասեմ ձեզ, մի օր, մի գեղեցիկ օր, եթե հնարավորություն կունենամ, կգնամ այդ քաղաքը, որտեղ ինքն է ապրում, կնկարեմ, կտեսնեք։ Իրոք չեմ կատականում, մենք մոռացանք, ասենք, որ բերի իր դանակը, սրիչն է, էս դու ես բերել սրիչը, Հակոբ։ Մամային է։ Մամային։ Չէ, ինքը մամային տվել էր ժամանակ։ Հա, այսի դու ես տվել, բա այն օր Սերժը ման էր գալի, չգիտենք, որ մաման ունի։ Ինչ են, հայ Հակոբ, տալիս ես մամային, մեզ չես էլ ասում։ Քանի տեղ ես։ Լավ ա կտրում է դանակը, Հակոբ։ Սրած վիճակում, հա։ Մտնում էդի գնել եմ բանից, այդ խոմոկաշից, բանի համար, այդ պրոֆեսիոնալնի մսագործների դանակ ա մտնում։ Իսկ էսի սամուրային ա, որ հիմա կտրում ա Հակոբը։ Չէ, դե ունես։ Ես շուտում եմ, Տեսա՞ք, Ինքը ճապոներենի մասնագետ ա։ Տեսա՞ ինչ ասեց։ Էշություն ա, ինչ սամուր, էսի սիրուն ա բզնոցը։ Ինչ ա, սրբուի քո դանակը։ Դու ո՞րտեղ։ Անունը չգիտեմ, Հա։ բայց Դավիդն ա առել, բայց լավ սուր ա։ Այսօրվա իմ լուքը սա է, դուք սա արդեն տեսել եք, և համադրեցի այս տիպի կոշիկների հետ, որովհետև սա հարմար է և պարելուց, և ուրախանալուց։ Աղջիկները բոլորն ասեցին, Անահիտ, հագիր կրեմագույնը։ Վախ, իմ սիրուն տղեն եկավ հագած կապած, մեռնեմ, ուր ա այն պուճուրը։ Քերի համար։ Ինչ տոպրակ ա ուզում։ Շորերի համար։ Ահա, սիրելիներս, դնում ենք սեղանը, ես ուղղակի որոշեցի գամ նկարել և Սերժն ու Ռեժիսն արդեն պատրաստ նստած են, մնացածը լողանում են, փոխվում են, կանայք պատրաստ են, Մենք սպասում ենք հիմա Այդային եւ իր աղջկան, եւ այս գինին ո՞վ ա դրել ստեղ։ C'est qui a mis ce vin ici? David, David, il a raison։ Դավիդի, Դավիդի լավ։ Հա, շատ ճիշտ է արել։ Մեռնեմ դրա կյանքին։ Հեսա ես գնամ խմիչքները, Ռուզան, բերենք, խմիչքները բերենք։ Ouais, il est bon, hein, franchement. Ouais. Le vin que Claude il amène. Ուրիշ է եկալ, ես 2013 թիվ եմ Il est magnifique. Maman, qui connaît d'autres, celui-là? C'est moi, je crois. C'est David qui l'a amené։ Երեխեք ջան, ահա եւ մեր սեղանը, համարյա արդեն ուրեմն ծածիկի, բաստուրմասու ջուր, мясной салат, ծիծակ եւ պամիդոր, Lui, c'est pas moi, mais celui-là, տրեմալի, տրեմալի, չեմ ոնց է կոչվում։ Celui-là, il était couché, Ահա, celui-là. եւ Il était carrément տղամարդիկ նստած, կանաչին, ողջ, լոլիկ։ Այս ծաղիկները երևի թե հանենք, Ռուզան։ Չէ, չէ, սպասի, չի խանգարում։ Հա։ Իմ սիրունս, իմ սիրուն աղջիկ, չի ուզում նկարահանվի։ Իմ եղբորս աղջիկն է Էլիզան, զազում։ Մեկ-մեկ տեսնեք, սենց քայլերով։ Գանգրահերիկը, իմ սիրուն գանգրահերիկն է, ինչքան քան տարեկան է զազուկս։ 19-ով։ Languedoc. Դո, 18-ը լրացավ, 15-ի մեջ ես։ 19-ն ա լրացել։ Իսկ սա ձեր Անահիտչկան է։ Տղամարդիկ նստած գինուց են խոսում։ Celui-là, il est bon aussi. Այդ ո՞րն է, այդ որ էդի դրել է որ էդի որ ավարտվի, էդի վերջինն էդ ա մնացել կարմիր գինի, գիտես չէ, չունենք կարմիր գինի։ Գիտեմ, էդի թող մնա վերջը, որ արդեն լավ խմեք։ Հակառակը։ No, էդի բանն ա բերել, դեդեն ա բերել։ Հա։ Սիրունս, սիրուն տղես։ Տեսաք Սեդուլն ու Արամայիսը, Արամը իրար քույր եւ եղբայր են, Ռուզաննայի տղան եւ աղջիկն են։ Դավիթը տեսնում եք, իմ Սեդուլիկի ամուսինն ա։ Սերժին ճանաչում եք, Ռեջիսին ճանաչում եք, բոլորին ճանաչում եք։ Միայն քույրս Այդան չի ցանկանում նկարահանվել։ Դա արդեն իր նախասիրությունն է, բայց իրանք տանը չեն։ Մնացել է իր աղջիկը գա եւ էսա իմ հարսիկն է։ Հարսիկ, հարսիկ, հարսիկ։ Անյուտշկա, а дорогая։ Լուրջ ես ասում։ Էսի սառը օդ ա փչում ալի։ Չի տա, ասեցի Սուսանին 50 դնենք։ Ասեք, Նոր մի ենք քիչ 100 բարձրացրել։ չէ երևի։ 100 շատ կլինի, կչորանա։ Չորանա, ինչքան անեմ։ 60 դրո։ Չի աննա։ Սառը օդ ա փչում։ Հա, պիտի հետո տաքանա, 60 դնենք, եկեք 60 երեխեք։ դիր ավել մի դիր էլ հետո չի չորանա։ Ահա, լավ, թող լավ բան արի, օդը։ Լավ չորանա։ Խարխսի ոնց են ասում։ Սրբուհին այստեղ վարդագույն հագած։ Պասուց տոլմը, պասուց, պասուց, Սեդուլ պասուցն եք, ա, պասուց տոլմեն էլ ենք դնում։ Oh, en fait, fais pas ton. Ո՞ւր է սպրոց։ Ատամներով, ատամներով, ատամներով է ուզում ճղվել։ Մենք չունենք։ Հա, գինու բաժակ, ար։ Սպասեք, սպասեք, գինու բա... Ա, սպասեք, բերեմ, գինու բաժակների պակասում են։ Նանա և Կարլա։ Ֆիլմ ես։ Non, mais bon, moi j'ai. Il a allumé une Ah oui, ça fait bon. Mais il fumait cette époque d'avant. Սերժը լրիվ բաստուրմեն կերավ արդեն։ Շատ հավանեցին։ Արսեն ջան, Նարա ջան, գիտեմ որ նայում եք, բաստուրմեն ուղղակի համեղություն։ Երեխեք, բաստուրմեն հավանեցիք։ Ժողովուրդ, բաստուրմեն հավանեցիք։ Այս ծաղիկները թողնենք, Սուսան։